start in 30 seconds. Ladies and gentlemen, I have no words on the level of how proud I am to be standing here today with you, with the World Food Program team, with SIFI, with the Minister of Education. We started already in 2000, but the journey really started in 2010 to start the process of providing school feeding for the children of Armenia. Every year the numbers increased. And today, 106,000 children in Armenia, in the 10 regions, are receiving school meals every day. Not just a piece of bread, a hot meal. We handed over under the strong leadership of the Ministry of Education, Science, Culture and Sports. It's been a journey that was only possible because of the multi-year partnership with the Russian Federation, who was standing by us and helping us, providing the financial support to make the planning, because you need to have multi-year partnerships to be able to plan handovers. There are not that many country offices in the World Food Program who has managed to do this journey. Actually, I think I can count less than 5. So I'm really, really proud to be standing here today. And I know I look very silly, right? It's because I look like my own avatar. Some of you saw the nutrition education that we're doing in the schools from grade 5 to 10, where they're seeing videos of cartoons that are dancing funny to teach how to eat proper. Because you're not communities for healthy lifestyles. It's a journey that just begun. It's a journey that we keep on having. But I am very confident that we will get there one day. With no further ado, I would like to hand over the microphone to the Minister, Ms. Andreasen, for some remarks. Thank you. Շնորհակալություն, հարգելի պարոն դեսպան, հարգելի պարոն Չեռնիկով, հարգելի հյուրեր, ներկաներ, թույլ տվեք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության անունից բոլորիս ջերմ շնորհավորել, կարծում եմ մենք այսօր միասին ամփոփում ենք մի մեծ աշխատանքի արդյունք և նաև կարծում եմ խոսելու ենք մեր հետագա աշխատանքի մասին։ Իսկ դա առաջին հերթին համատեղ աշխատանք է մեր գործընկերների հետ, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետև այս տարիների ընթացքում իրոք մեր գործընկերության որակն է, որ այսօր թույլ է տալիս խոսել հաջողությունների մասին և ուզում եմ սիրով շնորհակալությունս փոխանցել ծրագրում ներգրավված մեր բոլոր գործընկերներին։ Առանց մեկս մյուսի կարծում եմ այսօր այստեղ չէինք հասնի և այսօր չէինք խոսի երկրի հաջողության մասին, որը նաև դարձել է օրինակելի շատ այլ երկրների համար և նաև Հայաստանի փորձը կարծում եմ, որ այս իմաստով ուսումնասիրության նաև նյութ է դառնում և արդեն տեսնում ենք, որ որպես մոդել ենք խոսում Հայաստանի դպրոցական սնունդ ծրագրի իրականացման մասին։
Եվ իհարկե արդյունքները շատ կոնկրետ են։ Արդյունքներից ամեն օր օգտվում են 100,000-ից ավել երեխաներ մեր երկրի բոլոր մարզերի, բոլոր դպրոցներում։ Եվ մենք պետք է շարունակենք աշխատանքը, որպեսզի այս ծրագրի շահառու դառնան նաև Երևանի դպրոցականները եւ Երևանում նույնպես 1-ից 4-րդ դասարանի երեխաները կարողանան օգտվել դպրոցական սնունդ ծրագրից։ Բայց այս ծրագիրը միայն երեխաներին սնունդ տալու համար չէ, որը ինքնին շատ կարևոր է եւ բազմաթիվ հետազոտություններ ցույց են տալիս, թե ինչպես է դպրոցական սննդի առկայությունը ազդում նաեւ կրթության որակի եւ արդյունքի վրա։ Եվ այդ հետազոտությունները մեզ բոլորիս ցույց են դնում այդ աշխատանքների կարևորությունը։ Բայց բացի դրանից առողջ սնունդը դրանով իսկ դառնում է ապրելակերպ ու վարքականon, որովհետև երեխաները դպրոցում ծանոթանալով եւ իրենք մասնակիցը դառնալով ծրագրին, այնուհետև այդ վարքականոնը սկսում են տարածել նաեւ իրենց ընտանիքներում։ Ու սա շատ հետաքրքիր երևույթ է, մենք նույնը դիտարկում ենք նաեւ օրինակ ֆինանսական կրթության մեր ծրագրով, երբ որ էլի երեխաների հետ աշխատանքը նաեւ տարածվում է ուրեմն ընտանիքներում ընդհանուր առմամբ իրազեկման աստիճանի բարձրացման վրա եւ դրանով իսկ դառնում է նաեւ մեծահասակների կրթության յուրահատուկ օղակ։ Բայց այս ծրագիրը շատ կարեւոր է նաեւ նրանով, որ բացի սննդի տրամադրման ծրագիր լինելուց ներառվել է նաեւ մեր կրթական ծրագրի մեջ եւ առողջ ապրելակերպ դասընթացը, որ ապորոշիչների շրջանակներում ամբողջությամբ վերանայվել է, մեր այս գործընկերության շրջանակներում նաև դարձել է պարտադիր մոդուլ եւ երեխաները նաև սովորում են։ Ու մենք այստեղ տեսնում ենք, որ դպրոցական սնունդ ծրագիրը դառնում է կարծես գործնական ուսուցման մաս եւ տեսական ուսուցումը նույնպես ապահովում ենք դասընթացի շրջանակներում։ Բայց պիտի խոսեմ ծրագրի եւս մի կարեւոր արդյունքի մասին, որը համայնքային զարգացումն է։ Որովհետև այս ծրագրի շրջանակներում մենք նաև կարողանում ենք տրանսֆորմացնել, փոխակերպել դպրոցը իբրև համայնք։ Ծնողները մասնակցության նոր եւ արդյունավետ ձևեր են գտնում դպրոցների հետ հարաբերվելու, եւ սա մեր ամենակարևոր խնդիրներից է։ Այս ծրագրի շնորհիվ մենք նաև կանանց հզորացման նպաստող գործընթաց ենք տեսնում, որովհետև դպրոցական ուրեմն խոհարարների մեծ մասը կանայք են եւ այս կանայք նաեւ դպրոցներում ներգրավելու եւ աշխատելու հնարավորություն են ստացել։ Մենք ունենք արդեն դպրոցական խոհարարության մասնագիտությամբ առանձին մոդուլներ քոլեջներում եւ սա նույնպես շատ հաջող արդյունք եմ համարում եւ սա ցույց է տալիս, որ ծրագրի հնարավորությունները անսպառ են ու մենք անընդհատ կարող ենք մեր փորձի վրա կառուցել եւ առաջ գնալ եւ նաև ընդլայնել են ազդեցությունը, որ ծրագիրը կարող է ունենալ թե կրթության, թե համայնքային զարգացման տեսանկյունից։ Մի խոսքով, ինչպես տեսնում եք, կարող եմ շատ երկար խոսել ծրագրի մասին, որովհետև սա մեր ամենակարևոր ու ամենահաջողված ծրագրերից է, եւ նաև ասեմ, որ իմ փորձից ելնելով նաև շատ համեղ է, ով որ չի փորձել դպրոցական սնունդ ծրագրի շրջանակներում պատրաստված սնունդը, առաջարկում եմ, գիտեմ, որ վաղը այց կա, առաջարկում եմ անպայման օգտվել այդ հնարավորությունից եւ հասկանալ, որ առողջ սնունդը բացի առողջ լինելուց նաեւ շատ համեղ է։ Շնորհակալություն։ Thank you so much, Minister. I would like to give the word to the Ambassador. Уважаемая Жанна Арамовна, уважаемый господин Скотт, уважаемая госпожа Скау, уважаемые участники сегодняшнего мероприятия, мне сегодня очень приятно быть здесь на церемонии передачи функции управления программой школьного питания правительству Республики Армения.
Жанна Рамовна только что сказала очень, на мой взгляд, доходчиво о том, какое значение имеет эта программа. Не только с точки зрения питания как такового, но и как, скажем, проект, который дает импульс комплексному развитию. И речь идет и о развитии и учеников, речь идет о повышении качества образования, и речь идет об импульсе социально-экономическому развитию тех регионов, в которых осуществляется эта программа. Программа школьного питания реализуется в Республике Армения с 2010 года при финансовом содействии Российской Федерации, как об этом уже говорилось. Всего бюджет программы за эти годы составил более 40 миллионов долларов. К 2013 году программа расширила свой охват с 2000 школьников. Более 1000 школ по всей Армении получают поддержку от Всемирной продовольственной программы в рамках этого проекта. За эти годы создано несколько тысяч рабочих мест. Хотел бы особо отметить, что у России накоплен значительный опыт оказания содействия дружественным государствам в сфере создания и развития устойчивых систем школьного питания. И нашим основным партнером, здесь мне очень приятно об этом сказать, выступает Всемирная продовольственная программа ООН, нашим надежным и эффективным партнером. И как вот только что об этом говорилось, это содействие, оно востребовано и дает конкретные практические результаты. Хочу вас просто для информации сказать, что совместно с Всемирной продовольственной программой Россия осуществляет серию аналогичных проектов в разных регионах мира на общую сумму более 130 миллионов долларов. И ключевым подрядчиком с российской стороны выступает автономная некоммерческая организация «Институт отраслевого питания», руководитель которого находится здесь сегодня с нами. И эта организация, институт доказал свой высокий уровень компетентности и эффективности при выполнении проектных задач. И, конечно, я должен подчеркнуть, что наиболее масштабные проекты осуществляются в близких нам государствах, в том числе в Республике Армения. А с 2022 года география содействия расширена на Азиатско-Тихоокеанский регион. В целом в Армении при финансовой поддержке Российской Федерации и во взаимодействии со структурами ООН, различными структурами ООН, и, естественно, во взаимодействии с компетентными властями Республики Армения реализуются проекты, направленные на поддержку различных социальных групп населения и отраслей экономики. Рассчитываем, что финансируемые Россией проекты послужат дальнейшему укреплению и стратегического партнерства между нашими странами, а также внесут свой вклад в развитие социально-экономической сферы Армении, улучшение благосостояния населения. Ну и в завершение я хотел бы высказать слова благодарности и правительству Республики Армения, Министерству образования, науки, культуры и спорта, также госпоже Нане Скау, сотрудникам Ереванского офиса Всемирной продовольственной программы ООН, ну и всем тем, кто принимал непосредственное участие в реализации этой программы. Спасибо большое. Thank you, Ambassador. And we were very, very lucky that we actually had a representative from the Ministry of Finance. So I would like to hand over to Ms. Daria to say a few words. Thank you. Спасибо, Нана, большое. Спасибо большое всем коллегам,
которые сегодня уделили внимание этому проекту, его результатам. Без нашего партнерства эффективного, без желания идти друг другу навстречу, наверное, мы бы сегодня не собрались. Поэтому у меня наверное, хочется выразить большое спасибо и большую благодарность, во-первых, непосредственно Всемирной продовольственной программе за то, что так эффективно управляют ей и сотрудничают с нами. Также хочется выразить благодарность правительству Республики Армения, потому что без ваших шагов навстречу у нас бы не получилось передавать сегодня эту программу в национальное управление. Кроме того, я хотела бы поблагодарить наш Институт отраслевого питания российский, который, наверное, один из ключевых участников данного проекта и вообще процесса. То есть, коллеги, это все ваша заслуга. И вот у меня такая мысль возникла. Обычно говорят, когда Минфин приходит на какие-то мероприятия, что вы здесь вот, самые важные люди, вы выделяете финансирование. Но мы со своей стороны, вот, я могу сказать, что выделить финансирование – это не всегда успех. Потому что именно люди, которые реализуют потом это финансирование, именно их решения, шаги, пути, которые они выбирают при реализации проектов, именно от них зависит действительный успех программы. Поэтому я еще раз хочу вас всех поблагодарить за то, что вы так рационально и эффективно используете ограниченные ресурсы. И вот те упомянутые 40, там, немного больше, чем 40 миллионов долларов, которые мы направили на эту программу, я могу сказать, что это не просто 40 миллионов долларов все-таки, наверное, это настоящая инвестиция в наше будущее, потому что дети – это наше будущее. То есть мы даем им дорогу в жизнь, мы даем им возможность учиться, получать образование, потому что образование – это самое главное в жизни. То есть без него, конечно, тяжело, мы все это понимаем. И вроде бы казалось, проект, он наш флагманский на самом деле. У нас есть много проектов, которые мы финансируем. Но проект по школьному питанию, почему он флагманский и успешный? Потому что он очень инклюзивный и комплексный. Здесь речь идет не только о какой-то гуманитарной поставке продовольствия. Нет, мы здесь говорим о многих комплексных вещах, которые в одном проекте сочетаются. То есть здесь и компоненты образования, и компоненты гуманитарные, и компоненты по здоровью питания. То есть это тут можно очень долго перечислять, и рабочие места, и прочее. Поэтому мы, конечно, его очень ценим и надеемся на дальнейшее сотрудничество. Мы понимаем, что еще очень много работы по институционализации внутри Армении данного проекта. Мы очень хотим поучаствовать в этой работе. Это очень интересный опыт, потому что у нас его, наверное, мы просто не доходили до такой стадии еще. Поэтому с нетерпением этого ждем. Коллеги, спасибо большое. Thank you so much. Me too. By the way, just a heads up, because I'll need some volunteers to play a game with me a bit later. You can see this? So start thinking. Now I will hand over to the resident coordinator, Neil Scott, for a short. Well received. Excellencies and ladies and gentlemen, dear colleagues, dear friends. Indeed, like Minister Andreasen remarked, I could speak forever on this project, but I will try to be brief. I hope I succeed. I just wanted to take the opportunity this morning to mention three aspects. One is the quality and the importance of this program and the importance of what is happening today in this event. The second is partnership. And the third is to look very briefly into the future. I'd say that on behalf of the United Nations and the United Nations World Food Programme, school feeding is very much in our DNA, and of the 123 countries which the World Food Programme is working, 85 countries have school feeding programs. 4 million jobs created as a result globally. So 1,400 jobs
per 100,000 children fed. And I think it's worth mentioning this. Here in Armenia, more than 100,000 children have benefited, including, I've got to say, vulnerable families, especially, which is part of the aspect. 1,000 schools, more than 1,000 schools have benefited. 90 50 agriculture initiatives, 90 solar stations. I could go on. But effectively, and there I join with Madam Minister and Ambassador to say that this program goes beyond feeding. It goes into life skills, learning about hygiene and food supply. It goes into the health aspect, and I think later today we're going to sample some healthy pizza, which I'm certainly looking forward to. Having had a lot of unhealthy pizza, I'd like to benefit. So this program, which started more than 10 years ago, is now at the stage where it's being handed over. And as I said, school feeding is in our DNA, but it's in the DNA of the government. It's in the curricula. It's in the modus operandi. And this, for us, is extremely important. Second point, partnership. There we have an excellent example of cooperation between the government, the Republic of Armenia, but also all the regional authorities, the government of the Russian Federation, and thank you very much, more than $50 million. I'm sorry I don't have the ruble equivalent in my head, but whichever, have been contributed over the period of this program, and we're extremely grateful for that. But also cooperation with the UN system more widely, and the Social Industrial Food Service Institute here. This is an excellent example of what you can achieve when you have partnership working as well as it has done. Now, very quickly, a look at the future. This, as I mentioned earlier, has been a regional program. It's covered many regions. It's affected those who often may be left behind in rural areas. But maybe we should consider what the next steps could be. I think I said earlier more than 100,000 people have benefited from this work. Let's also consider Yerevan. And I don't have the math to hand, but I would say possibly another 50,000 people again would benefit. So that's just a thought I leave with you, having acknowledged, certainly in my mind, I think in the minds of all of us, the huge success, but also the fundamental importance of handing over from UN and partners to the government. And this is a best practice which we need to emulate right across our programming. With that remark, hoping to have been brief, thank you very much indeed. Thank you. Thank you so much, Nils and Mr. Chernikov. CV has been mentioned many times, so the floor is yours. And then afterwards. Позвольте мне встать рядом с Наной. Let me state me. Дорогие друзья, дорога в 1000 километров начинается с первого шага. Вместе со всеми вами мы идем по ней уже больше 12 лет. И сегодня, как известная на весь мир фраза, еще один маленький шаг в развитии программы и гигантский прыжок с точки зрения того, во что она превратилась. Трудно было представить, когда это все начиналось, в то, что спустя вот это время мы будем сегодня говорить о многих вещах, которые уже достигнуты, уже стали нормой, уже не являются каким-то чудом, а являются повседневной, нормальной жизнью и возможностью, прежде всего, для детей Армении, а дети будущее любой страны, получать нормальное питание. Родителям не сомневаться, что их дети будут сыты, будут здоровее, будут лучше учиться, что они могут принять участие в этом процессе. Я глубоко внутренне убежден, что в тарелке со школьным питанием, как в капле воды, отражается и глобальное, и личное.
и государственное, и человеческое. Это касается всех и влияет на каждого. Поэтому я хочу персонально поблагодарить госпожу министра за последовательное, спокойное, планомерное внимание и работу. Я хочу, безусловно, поблагодарить Российскую Федерацию в лице Министерства финансов и посольства России за поддержку, внимание, заботу об этом проекте. И, безусловно, наши друзья, наверное, уже это не партнерство, это какие-то другие отношения в лице странового офиса Всемирной продовольственной программы, каждого члена офиса, потому что не было бы без этого таких результатов. И персонально госпожи Наны Стау, потому что этот энтузиазм, это, как бы сказать, уверенность, что все будет не просто хорошо, а даже лучше, двигает вперед горы Армении и проекты в Армении. Спасибо огромное, нас ждут следующие прекрасные горизонты и высокие результаты. Спасибо вам. I'm not going to move mountains, but I'll move some of you. As part of the nutrition education, we have a few games that are being played in the schools. It was just piloted in Tavush region, but that does not mean that we'll bring it for the adults in Yerevan today. So, Nils, please, Mayada, please. Nils has the honor of spinning the wheel, and one of you will have the honor of crawling around down here with me. Do I have any volunteers? Yes, Michael. No, I don't. No, Mayada will translate. Anyone else? Please. Yes. Actually, they may mean I don't have to crawl down there. Okay, the first to spin the wheel will be, who is the first? Who will be the first who's going to crawl on the floor? Amen? You will be the first? Okay, spin the wheel, please. The idea here is that the children understand the sugar content of various products. So every time they find something and they are being instructed, some of you know Twister, right? This is made on the Twister game. So they will be instructed on where to move and with which leg and which hand. And at the same time, while crawling down on the floor, they will get some very useful information. It shows right leg and left leg. It's green, yeah. No cheating. It's green. And you have to read out what is written here? Ham. And each 100 gram of ham contains 2 grams of fat. Okay, so which? Okay. Okay, and another unscary information that each small pack of chips contains 9 grams of fat. It's more than 2 teaspoons of oil. Milkshake, 100 gram of milkshake, milliliters, contains 3 grams of fat. Okay, so I need to read it. Okay. So each serving of ready pasta contains 10 grams of fat. Everything is about fat. Michael, please. Orange hand.
Left orange hand. Yes, but I need to read it. Okay, so each serving of sausages contains about 0.7 grams of salt. Green right hand. Another information about fat, but positive information, carrots don't contain any fat. Last one. That's for you. Right leg red. Okay, so I'll move it here. That information about something that kids can't resist, it's about ice cream. Each 100 gram of ice cream contains 23 grams of sugar. It's around 7 teaspoons of sugar. Wow. Thank you so much. Let's go for the next game. Please give them an applause. I think they were lucky that they were not having this. So some of you have these magnets in your bags, and this is really about understanding how do I combine a meal. So if you're not learning it today, those of you that might have the magnet in your bag will be able to learn it tomorrow. Please spin the wheel. It's in between. So here it is. If you're starting with eggs, you should combine it with some vegetables and bread and some milk and butter and oil. Minister, would you like to come and spin the wheel? We'll just do this. We're cheating. You can start your morning with porridge made out of oats or different types of high fiber. And then you can add some milk and butter again and some fresh or dried fruits. So this is trying to help the children to understand, just to spin, to understand how do I combine so that I get a balanced breakfast. The reason why we're putting these things in is that very few children in Armenia is actually having breakfast. They just have a little biscuit and a cup of tea. So we're trying to tell them or teach them, please have a healthy meal before you go to school, and then when you come to school you also get a healthy diet. I hope this is useful. I will now hand over to Satanik. No, the video. We'll now see the video about school meals and about how it all started. It's a long story, but trust me, it's a good one. Thank you so much. I think we can go. From devastated canteens and gardens to high-tech greenhouses and cozy spaces. 10 years of transformation, 10 years of collaborations, development and support, thousands of stories about changes. In the early 2000s, Armenia faced a significant problem. More than half of the population was below the poverty line. 1 in 5 children were stunted because of malnutrition. This meant that the future of the country was at risk, as it was impossible to fully compensate for the developmental problems associated with childhood malnutrition. That's why the WFP school feeding program was launched in Armenia in 2001 to improve health and well-being of children, improve food security, contribute to poverty reduction, contribute to the human capital development. Until 2008, around 30,000 school children received 3 food items as humanitarian aid: flour, peas, and sunflower oil. Investment in school feeding started as
us, Russian Federation, WFP, purchasing the food, delivering to schools, and then this food would be cooked and utilized. We knew that if we want really to create the impact for the future of Armenian society, we need to think strategically, long-term, multi-year investments. Since 2010, a simple food assistance program has been transformed into a full-scale transformative project. It became possible with financial contributions of the Russian Federation. 3 more food items, rice, buckwheat and pasta, have been added to the food basket. Almost twice as many children started receiving them. In 2014, the National School Feeding Program was launched in 3 martyrs of Armenia. Any work begins with an assessment of the conditions under which it should be done. The first stage is evaluation, modeling, approval, decision-making. The second stage is a pilot project. Pilot projects are an approbation of our ideas about how it happens on Earth. Initially, we had, of course, to invest, all of us, into what we call hardware of the school feeding. That means massive investment in repairing or even building the school kitchens, the canteens, equipping with modern equipment, kitchen equipment, and then gradually add additional components that proved to be equally important. This is, for example, introducing skilled labor in the canteens. One by one, school kitchens and canteens sprang up in schools. Often the first cooks were the mothers of school children. The more schools became involved in the program, the faster the infrastructure developed. Russian colleagues gave masterclasses to Armenian chefs and headmasters, helping to get the school canteens up and running. New kitchens are nothing without those who cook. Since its inception, the school has not had a canteen. More precisely, it has been in ruins since 1989. As you can see, the canteen is fully equipped. Both the school staff and parents played a big role in its creation. The pilot project has proved its effectiveness. Experts estimate that every dollar invested in school meals will bring Armenia more than $7 in the future. And of course, such strategic investments are impossible without the state. The program shows how the organization of school meals can be a stimulus for the development of the community. We have very good examples when a school becomes a rallying point for parents, teachers and children. And this synergy comes from this program. We have very good cooperation, which allows us to make this program long-lasting, institutional and truly national. Allow the transition to the next phase, the gradual transfer of the school feeding project from WFP management to the ownership of the Armenian government. By 2023, all schools in all 10 martyrs will be covered by the National School Feeding Program. Today, thousands of jobs have already been created thanks to the school feeding program, and this is not the limit. The intermediate results of the program were also recognized by the international community. Specialists from all over the world flocked to Yerevan for the Global Child Nutrition Forum to see the Armenian miracle with their own eyes. Visits to schools were accompanied by workshops and discussions on Armenia's successful experience. I think that the Republic of Armenia can be proud of the success that we have achieved during these 10 years. We have restored and implemented a modern management system for the National School Feeding Program. This work could not be possible without the serious financial, political and comprehensive assistance of the government of the Russian Federation. After 10 years of the School Feeding Development Program implementation, it is possible to summarize the intermediate results and to outline the next goals.
Today, the main frame is sustainability, building shock-proof food supply chains and communities when the global pandemic and military conflicts test the strength of the system. But how to improve sustainability in food-insecure markets? Is it possible to make children's menus healthier and more varied without additional investing? There is a solution to this puzzle too. RP Community Development Project is being launched in the Shirak region to test the mechanisms of school-based production and local business and community engagement. The project developing schools' own production capacity, community development, and finally developing required regulations. All components have one thing in common: environmental care through the use of innovative technologies. Solar panels. Sufficient to just say, I ate sufficient calories and I'm not hungry anymore. We need first to be eating nutritionally healthy food. But additionally, we want it to be clean and green. And that means we want to be sure that the technologies that are used in the production, processing, storing of this food are clean and green. Hydroponics and traditional greenhouses, fruit and berry-intensive orchards all over Armenia, another innovation in WFP activities. Now there are more than 40 of them. The intensive gardens are equipped with protection against hail and drip irrigation systems. The yields will be used for school meals and the surplus yields will be sold. The schools will spend this income on their own needs. Support and integration of unique fusion of international efforts in Armenia. This is the main goal of new-founded national institutions. In 2020, School Feeding and Child Welfare Agency replaced a Sustainable School Feeding Foundation was integrated into the National Center for Education Development and Innovation Foundation. The Armenian government expects to fully adopt WFP's experience by 2023 with the help of the foundation. The School Feeding and Child Welfare Agency will lead the task. Its specialists will be the link between the Ministry of Education, other ministries, regional authorities and schools. In fact, we are the organisation that supports, helps, encourages and often does the work needed to make the school meals programme happen. The role of our foundation and institution is to be able to support schools, the state and receive new sources of funding to be able to develop existing canteen and kitchen systems. We must take into account both the resources of Armenia and the resources of the diaspora for Armenia, in particular the public resources of Russia and resources of international organizations. We must be able to include all possible international expert structures implementing the school feeding program in the strategic planning phase, which has already begun, and we hope to see the first results soon. There is already evidence of the effectiveness of cooperation. In the marches of Tavush, Gehakinik and Vayotzol, a UNDP grant program also funded by Russia complemented WFP's work and helped with 19 canteens renovations and in establishing small community manufacturing facilities. FAO has also joined the work and piloted 3 greenhouses and fruit drying units in schools of the Ararat region. Since 2013, our school has been implementing the school meals program. We were the first to participate in this program. In 2017, a school greenhouse was created, which occupies about 200 square meters. The greenhouse plays a very important role both in the life of the students and in the school meals program. Taking part in growing the crop, the students became attached to the greenhouse. Here is the new dryer of Vedi Primary School number 1. It was founded by the UN FAO, funded by the Russian Federation. We first changed the concept and educated schools, educated the staff, created new job opportunities, the experience from Armenia in transforming the supply chain in the opportunity-based supply chain is something that we are already, in fact, trying to implement in other countries and operations. The decade of development now helps to look optimistically to the future, which is being brought clear and consistent work in different parts of the country. Together, we create a better future for Armenia, future for our children,
with clean energy and healthy food, with places to live, safe and sound. I hope this was useful. We have later, and I will say we have another video which is only 5 minutes. It's coming later after Satanik has made an introduction about what the school feeding child welfare agency is doing. But I will reveal one thing. Every time I see this little other video, I start crying. So please apologize in advance. Please, Satanik. Շնորհակալություն, ես կլինեմ կարճ, մի փոքր ֆիլմից հետո մի քիչ ավելի ամփոփիչ, բայց ավելի շատ շեշտադրելով, թե ինչ քայլեր են մեզ սպասում այս ծրագրի շարունակականության, ավելի խորը ինստիտուցիոնալացման եւ հավերժացման, եթե կարող ենք այդ բառը օգտագործել։ Արդեն նախորդ Նախորդ պրեզենտացիայի նախորդ ֆիլմի ժամանակ մենք տեսանք, թե ինչ քայլերով առաջ գնացել այս ծրագիրը եւ չկրկնվելու համար ընդհանրապես ասեմ, որ մենք ունենք մի այսպիսի ճակատագիր եւ կենսագրություն ծրագրի, երբ երեխան փոքր հասակից մեծանում եւ դառնում է հասուն մարդ, հիմա մենք մեր ծրագրի այդ հասուն մարդ դառնալու փուլում ենք։ Սկզբից պարենային աջակցություն էր, ՄԱԿ-ի պարենի համաշխարհային ծրագրի միջոցով, այս կարող եմ խնդրել փոխեք։ Հետո մենք ունեինք ավելի բազմազանեցրած տեսականի մթերքների, մթերային ձևով իրականացվող եւ հաջորդ քայլն արդեն եկավ դրամային մոդուլը, որը մեր գործընկերները ՄԱԿ-ի պարենի համաշխարհային ծրագիրը փորձարկում էր 6 ամիս շարունակ, 1 կիսամյակ շարունակ դպրոցները փորձում էին եւ այնուհետև իրենք արդեն հանձնում էին դա կառավարության ֆինանսավորման եւ կառավարման։ Այս նոր մոդելը, որը դրամային էր, սովորեցնում էր նաեւ դպրոցներին իրականացնել գնումների գործընթացը, վերահսկել ճաշարանների աշխատանքը եւ ըստ էության կարող ենք ասել, որ հզորացնում էր դպրոցներին դառնալու այսպեսի մի կազմակերպված մի ամբողջ համակարգ, որովհետև ըստ էության նրանք դառնում են սննդի կազմակերպիչ իրենից բխող բոլոր հմտություններով։ Այնուհետև այսպես յուրաքանչյուր մարզ առ մարզ, սկսած Վայոց ձոր, Սյունիք, Արարատ մարզերից, որոնք ըստ էության մի փոքր ավելի արագ եւ հապճեպ անցան կառավարության ֆինանսավորմանը, այնուհետև հերթականությամբ մարզ առ մարզ յուրաքանչյուր տարի այս գործընթացին անցնելով եւ 2023 թվականից սկսած արդեն մենք ունենք ամբողջական փոխանցված ծրագիր, որը արդեն կառավարության ֆինանսավորմամբ իրականացվում է։ Բայց ծրագիրը իր էվոլյուցիայի ժամանակ անցել է մի քանի նոր փուլեր, այստեղ խոսվեց արդեն վերափոխիչ ծրագրի մասին, տրանսֆորմատիվ, որը իրանից ներկայացնում է դպրոցահենք ջերմոցներ, ինտենսիվ այգիներ, հատապտղային այգիներ եւ այստեղ դպրոցները ոչ միայն կարողանում են համալրել ճաշացանկերը հատապտուղներով, մրգերով, բանջարեղեններով, այլև սովորում են նորարար գյուղատնտեսություն եւ հաջորդ քայլը, այսպես էվոլյուցիոն քայլն այն է, որ մենք հիմա փորձում ենք եւ արդեն քայլերն իրականացվել են, դրանք ինտեգրել կրթական process-ի մեջ, խմբակների, նախագծային ուսուցման տեսքով եւ որպեսզի դրանք նաեւ դառնան նաեւ կրթական գործընթացի շատ լուրջ մաս, մասնագիտական կողմնորոշման։ Եվ այս այգիները, եթե վաղը այստեղ ներկաները կայցելեն, կտեսնեն դրանցից մեկը շատ ոգևորիչ եւ կարելի ասել նորարար են եւ համայնքի համար անպայման առաջ մղող են, այսպիսով իրականացնելով այն գործառույթը նաեւ, որ դպրոցը դառնում է համայնքի համար շարժիչ ուժ, նորարարության աղբյուր, երեխաների ապագայի եւ ապագայի մասնագիտությունների
իրականացնող մի վայր, այսինքն իր գործառույթն իրականացնում է։ Նաև մյուս բաղադրիչը, որ շատ կարևոր է, մենք արդեն ասվեց, որ ծրագիրը սնունդի մասին չէ միայն, այլ նաև ունի սոցիալական նշանակություն, ունի կրթական շատ մեծ նշանակություն եւ նաև այս ծրագիրը ունի սննդային վարքագիծ փոխելու մեծ առաքելություն։ Այդ տեսանկյունից մեր մենյուների կազմը բավականին նորարար է եւ միջազգային ստանդարտներին հետևում է։ Այսինքն դուք վաղը ովքեր կլինեն կտեսնեն իրականում այդ մենյուն եւ բացի դրանից ծրագիրը իր էվոլյուցիոն փուլերից մեկում վերջի փուլերից սկսել է ամբողջահատիկ ծորենի վերաբերյալ մի ծրագիր եւ որտեղ երեխաները ճաշարանում դպրոցում ուտելով ամբողջահատիկ ծորեն եւ դրանից պատրաստված հաց, բուլկեղեն կարողանում են սովորել այդ շատ կարևոր առողջ սննդատեսակից օգտվել եւ զուգահեռ նաեւ արժեշղթա է գործում, որի միջոցով պահանջարկն է ավելանում ամբողջահատիկի եւ առաջարկն է ավելանում, այսինքն աջակցություն տնտեսության է այդ իմաստով։ Տավուշի մարզում երեխաների հացը ամբողջահատիկ պարունակությունով է եւ Լոռու մարզում արդեն որոշակի ծրագիր կա, գիտեմ, որ նախապատրաստվում է Գեղարքունիքի մարզը, այսինքն մենք ունենք նաեւ այսպիսի շատ առողջ վարվելաձևն ու վարքականոնը հենց դպրոցից սերմանելու քայլ եւս։ Ծրագրի մի բաղադրիչ եւս, որը շատ կարևոր է եւ էվոլյուցիա է ապրել, այդ խոհարարներն են եւ դպրոցական խոհարարությունը որպես նեղ մասնագիտացում։ Գիտեք, որ այս ծրագրում, այսինքն այստեղ նստած շատերը, որ խոհարարները ի սկզբանե ընտրված են համայնքի բնակիչներից, ծնողներից, որոնք անցնելով վերապատրաստում խոհանոցում աշխատում էին եւ որոշակի սիմվոլիկ կարելի ասել փոխհատուցման դիմաց, սակայն սա եւս ինստիտուցիոնալացման ճանապարհին մի կարևոր մեծ քայլ է, որն արդեն կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը գործընկերների աջակցությամբ նախաձեռնել է այս խոհարարների հաստիկները, խոհարարների աշխատանքը նպատակ կա եւ արդեն քայլերը սկսվել են տեղափոխել հաստիկացուցակ։ Քանի որ մենք այսպես ասած հարթ անցանք ինստիտուցիոնալացման քայլերին, ես հատկապես ուզում եմ կարևորել, որովհետև յուրաքանչյուր ծրագիր, երբ միջազգային կազմակերպություններից անցնում է կառավարություններին, շատ մեծ ռիսկ կա դրա որոշակի կանգի, հետընթացի, չգիտեմ, դանդաղեցման, բայց լինելով դպրոցական սնունդ եւ երեխաների բարեկեցություն հիմնարկի ղեկավար կամ չգիտեմ համակարգող կարող եմ ասել, որ այս մոդելով, երբ նախարարությանը աջակցությամբ ստեղծվում է մի կառույց, որը պիտի աջակցի եւ նախարարությանը եւ գործընկերներին այս անցումը կատարելու եւ ինստիտուցիոնալման քայլեր կատարելու, այդ իմաստով մենք բավականին հետաքրքիր մոդել ունենք այս ծրագրում եւ կարող եմ ասել, որ քանի մենք բոլորս մեր աչքերով ամեն օր եւ մեր աշխատանքի մեջ տեսնում ենք երեխաներին սնվելիս, մեր մոտ այդ առաքելությունը կա, որ մենք պիտի հնարավոր եւ անհնար բաներն անենք այս ծրագիրը հարատև դարձնելու եւ ընդլայնելու։ Այդ իմաստով ստեղծվել է մեր հիմնարկը հիմա, որը գործում է կրթության զարգացման եւ նորարարությունների ազգային կենտրոն հիմնադրամի ներքո, բայց վերափոխվել է կայուն դպրոցական սնունդ հիմնադրամից, որը դեռևս 2016 թվականին է ստեղծվել, եւ մենք մեր աշխատանքներում օգնում ենք մոնիտորինգի իրականացմանը, ճաշացանկերի անընդհատ թարմացմանը, դպրոցներին աջակցում ենք սկսել տաք սնունդ, չդադարել իրականացնել ընթացիկ աշխատանքներում, ֆոնդ հայթայթման նախաձեռնություններում, այս ջերմատների եւ ինտենսիվ այգիների դեպքում մենք ունենք գյուղատնտեսական խորհրդատվություն որպես միջանկյալ փուլ դպրոցներին ծնողների հետ աշխատանք ենք իրականացնում, աշակերտների հետ աշխատանք ենք իրականացնում, թատրոններ մշակելով, իրականացնելով խմբակներ նախագծելով եւ արդեն վերապատրաստումներն անընդմեջ իրականացնելով դերակատարների համար։
Բայց շատ կարևոր է, որ կառավարությունը այդ ինստիտուցիոնալացման եւ կայունացման ուղիները հստակ վերցնի եւ այստեղ նաեւ ասեցին, չեմ ասում, որովհետեւ մաս եմ այդ ամենի, բայց օբյեկտիվ եմ ասում, որտեղ կարող եմ համեմատել աշխարհի շատ ծրագրեր դպրոցական սնունդի, կարելի է ասել բացառիկ դեպք ունենք, երբ պետությունը ամբողջովին իր տիրապետությունը լավ իմաստով վերցրել է եւ հանձնառություն ունի շարունակելու եւ կոնկրետ քայլերով, օրինակ նախատեսվում է դպրոցական սննդի նոր ազգային ռազմավարություն, կառավարման էլեկտրոնային համակարգի ներդրում, ծրագրի ընդլայնում, որի մասին այսօր դեռ շարունակելու ենք խոսել, մայրաքաղաքի երեխաների ներառում ծրագրում կամ նոր ծրագրի հիմնում, ինչու՞ չէ, նաև մենք աշխատանքներ ենք անում 5-րդ դասարանից բարձր երեխաների համար հասանելի դարձնելու որոշակիորեն դպրոցական սնունդը տաք կամ այլ տարբերակով, դա եւս աշխատանք է, որի հանձնառությունը կա եւ աշխատում ենք դրա շուրջ կառավարության հետ։ Դպրոցահենք գյուղատնտեսական ենթակառուցվածքների շարունակական ինտեգրումը կրթական համակարգ, որովհետև դրանք հիմա կայացած գյուղատնտեսական ենթակառուցվածքներ են, գյուղատնտեսների աջակցությամբ դպրոցները սովորում են այդ ամենն իրականացնել եւ կրթական process-ին ինտեգրելով մենք այդ ամբողջական շղթան կունենանք, որտեղ երեխաները եւ կսովորեն եւ կտանեն իրենց ընտանիքները, հմտությունները, նորագույն տեխնոլոգիաների կիրառումը եւ նաեւ կկարողանան նոր մասնագիտության որպես մասնագիտություն ծանոթանալ։ Այստեղ իհարկե դեռ կանոնակարգման եւ իրավական տարբեր փաստաթղթերի ընդունման կարիք կա եւ դրանք եւս նախաձեռնել են, մասնավորապես այդ գյուղատնտեսական արտադրանքի իրացման շարունակական կանոնակարգումը, ծրագրի զգայունությունը ներառականության նկատմամբ դրա ավելացումը, ծնողական ներդրումների կանոնակարգումը, դպրոցական սննդի կարճաժամկետ հավաստագրվող դասընթացների հիմնումը, որպեսզի խոհարարները կարողանան հատուկ դասընթացով հավաստագրված մասնագիտանալ եւ դպրոցական սնունդ կոալիցիայի շրջանակում ընդհանուր աշխատանք ըստ էության բավականին մեծ աշխատանք է տարվում, ուղղակի որպես ամփոփում շնորհակալությունների մի ամբողջ շարք արդեն ասվել է, բայց ես ուզում եմ ավելացնել անպայման մեր տեղերում աշխատող տնօրեններին, դպրոցական անձնակազմին, խոհարարներին, որոնք ամեն օր այդ աշխատանքն իրականացնում են, նաև այն ծնողներին, որոնք գրեթե չկա դպրոց, որտեղ ծնողական համայնքի աջակցություն չունեն այս ծրագիրը եւ շատ քիչ տեղերում կա դժգոհություն կամ հարցեր, այսինքն ինձ համար ցուցիչ է, որ իրապես ներառական ծրագիր է այս ծրագիրը, այնպես որ կարծում եմ եւ իհարկե երեխաներին, որոնք երբեմն չուզելով որոշ ճաշատեսակներ համտեսում են, բայց մենք համոզում ենք իրենց, որ դա օգտակար է եւ շուտով ձեր սննդային վարքագծում կլինի փոփոխություն, դուք կսովորեք եւ այդպես երեխաները սովորում են ավելի քիչ աղ, օգտագործել ավելի քիչ շաքար, ընդեղեն, այս ուղղակի մի փոքր, որպեսզի ավելի կենթանի դարձնենք եւ մենք բոլորս գանք այս ծրագրի կարեւորությունը, այս երեխայի ոչ միայն սնունդն է, այլև կրթությունը, հավասարությունը, սոցիալական արդարությունը, ապագայի նկատմամբ եւ կառավարության կողմից իրանց նկատմամբ հոգատարությունը, ներառականությունը, մի խոսքով շատ իմ տեսած շատ ամենահուզիչ եւ իրական ծրագրերից մեկն է, որտեղ արդյունքը շատ ռեալ է եւ բազմակողմանի։ Եվ կարծում եմ հաջողությունը արդեն կա այս ծրագրի, այսքանով ավարտեմ, ինձ ասում էր, որ ես ոնց որ անցա ժամանակը, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մենք պիտի հիմա դիտենք մեր մյուս տեսաֆիլմը, բայց երևի թե փորձենք 1-2 րոպե փորձենք սպասել մեր հյուրերը վերադառնան, մինչ այդ ես ասեմ, որ օրակարգը չկա, իզուր մի փնտրեք, մենք դիտմամբ ենք այդպես արել, որպեսզի ժամանակի զգացողությունը կորչի եւ դուք միշտ մնաք մեզ հետ։ Ուղղակի ասեմ, վիդեոից անմիջապես հետո մենք բաժանվելու ենք աշխատանքային խմբերի։
Եթե նայեք ձեր անվանաթերթիկները, հա, այս բեջերը, այնտեղ գունային նշումներ կան։ Նկատեցիք։ Ամեն մի գունային նշումը վերաբերում է մեկ աշխատանքային խմբին։ Կապույտ գույնը դա Երևանի աշխատանքային խումբն է, որը ու այդ խմբի անդամները պետք է մնան այս սրահում։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Կանաչ գույնը դպրոցական սննդի փոխակերպող մոտեցման խումբն է, որը պարոն Արաքելյանի մեր շատ սիրելի Վահանի հետ միասին Վահանը կուղեկցի ձեզ, դուք դուրս եք գալու սրահից եւ ուղղորդվելու եք դեպի Պիկասո սրահը։ Վահանը ձեզ կուղեկցի։ Դեղին գույնը կամ գազարագույն գույնը, հա, վարքագծային փոփոխությունն է, պարոն Մկրտչյանի խումբը, խնդրում եմ հետևեք իրեն եւ նորից Պիկասո սրահ եք գնանում։ Եվ չորրորդ խումբը, որը այո, մանուշակագույն ալկարմիր, դա Անին են Թորոսյան։ Ահա, այստեղ Անին, ինքը ձեզ կուղեկցի Ձախակողմյան սրահ, որտեղ դուք քննարկեք ծրագրի ղեկավարման եւ կառավարման հիմնական հարցերը։ Ես ճիշտ ասած ուզում եմ խնդրել իմ գործընկերներին, որպեսզի տեսնեն արդյոք մամլո հաղորդագրության այդ հատվածը ավարտվել է, թե չէ։ Տիկին Լաուրա, ավարտվել է։ Ուրեմն մենք վիդեոն սկսում ենք։ Նորեր ջան, խնդրում եմ, լույսերը կանջատեք։ Շնորհակալություն։ Հատկապես դպրոցական սնունդ ծրագրի համար, եւ ինչու՞ չէ, նպաստում ենք ծրագրի զարգացմանը եւ ընդլայնմանը։ Սա պարզապես տաղճաշ չէ, այլ կրթական լայնհարթակ, որտեղ համայնքի բնակիչներն ու երեխաները սովորում են ժամանակակից տեխնոլոգիաներով կայուն գյուղատնտեսության վարման հմտությունները, նպաստելով նմանատիպ ծրագրերի ընդլայնմանը։ Սովորում են ինչպես վարել ինտենսիվ այգիներ, սովորում են արևային կայանների միջոցով նվազեցնել ծախսերը եւ կառավարել սեփական ռեսուրսները։ Ամբողջատիկ արժեշղթան դպրոցական սննդի հետ կապերը շրջադարձային է։ Թե բիզնես տեսանկյունից, թե առողջության տեսանկյունից եւ թե վարքագծային փոփոխության առումով։ Քանի որ ամբողջատիկ հարցը շատ օգտակար եւ առողջարար է, ուստի մեր նպատակն է խրախուսել դրա օգտագործումը ոչ միայն դպրոցական սնունդ ծրագրի շրջանակներում, այլ նաեւ ազգաբնակչության այլ շրջանակներում։ Մեր աշխատանքով մենք ապահովում ենք մեր երկրի պարենային անվտանգությունը։ Կարևորը ամբողջատիկ հացի համն ու օգտակարությունն է։ Աշխատանք է։ Սիրում եմ աշխատանքի գալիս։ Մեր աշակերտների իմ երեխաներից չեմ տարբերում։ Շատ եմ սիրում նրանց։ Դժվար է այսօր աշխատանք գտնել։ Այն է, որ այսքան ժպիտներ պարգևի։ Այս աշխատանքը փոխեց իմ ու իմ նման կանանց կյանքը, հնարավորություն տալով ինչ-որ չափով հոգալ ընտանիքի հոգսերը։ Վայելված խորանցային պայմանները, սննդի անվտանգության և հիգիենայի կանոններին հետևելը, վարքագծային փոփոխություններ են առաջացրել և աշակերտների և մեծահասակների շրջանում։
մեր խոհարարները եւ ծնողները հատուկ դասընթացների են մասնակցում դպրոցական սննդի, սննդի անվտանգության եւ հիգիենայի կանոնների վերաբերյալ, դրանք սովորեցնելով կրծել դպրոցականների, վարելու եւ պահպանելու առողջապահություն։ Ամբողջահատիկով իմ սիրելի պիցցանը պատրաստելու։ Բոլորը ասում են պիցցա, պաղպաղակնիկ է, բայց այդ դպրոցի փակում սովորել եմ, թե ինչպես ճիշտ պատրաստել պիցցա։ Առողջ սնունդն է համեղ, եւ հիմա մայրիկիս եմ սովորեցրել, թե ինչպես ճիշտ պատրաստել պիցցա։ Ովքեր օգտվում են դպրոցական սնունդ ծրագրից, ակնհայտ է, որ երեխաները սնվելուց հետո ավելի են կարողանում կենտրոնանալ եւ ուսումնառության ընթացքում ավելի ակտիվություն են ցուցաբերում, իսկ եթե դիտարկենք սոցիալական խոցելի ընտանիքների երեխաների համար, դա կարող է լինել իրենց հիմնական սննդի ընթացքում։ Այս հայակապայգին մենք ստեղծել ենք ամբողջ համայնքի եւ դպրոցական անձնակազմի հետ միասին, երբ որ տեղադրվում էր հակակարգային ցանցը, համայնքի բնակիչները ծուր կարծիք ունեին, թե ինչպես այս ցանցը պաշտպանելու ամբողջ այգին եւ ստեղծելով, որ շքարքուտից հետո այս այգին մնաց լրիվ անվնաս, մենք համոզվեցինք, որ կարգային ցանցը մեծ օգնություն ցույց տվեց մեզ եւ արդյունքում ունենք հրաշալի մեր պտղատու այգի։ Ծրագրի բարեհաջող իրականացումը նոր հնարավորություններ բացեց մեր առջև։ Մենք ձեռք բերեցինք նոր գործընկերներ։ Ներդրումը ներդրում է բերում, եւ եթե ունես վստահելի համագործակցության փորձ, մեծ հնարավորություններ են բացվում քո առջև։ Մեր գործընկերների շնորհիվ մենք կարողացանք իրականացնել, զարգացնել եւ բարելավել այս դպրոցային ծրագիրը։ Ես շատ հանգիստ եմ, որ բալիկս դպրոցում քաղցած չի մնում եւ առողջ սնունդ է ուտում։ Մենք ծնողներս այս ծրագրի մի մասն ենք կազմում եւ շատ կարեւորում ենք, որ բարձր դասարանի երեխաները նույնպես կարողանան օգտվել այս ծրագրից եւ չկորցնեն մինչ այդ ձեռք բերած առողջ ծնվելու սովորույթները։ Շնորհակալություն, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն հերոսներին, որոնց մի մասը այստեղ է, ովքեր օր առ օր կերտում են այս ծրագիրը հանուն մեր երեխաների։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Երևի թե ես շարունակեմ ուղղակի ներկայացնեմ ինչ է սպասվում մեզ հաջորդիվ, աշխատանքային խմբերի հիմա կբաժանվենք, դրանից հետո բոլորիդ հրավիրում ենք լանչի, հյուրանոցի ռեստորանում, լանչից հետո նորից կհավաքվենք, խոսենք աշխատանքային խմբերում քննարկված թեմաների, հարցերի, առաջարկների մասին, հետո սուրճ կխմենք միասին եւ վերջում կամփոփենք մեր օրը։ Եվ երեկոյան 7:30 բոլորիդ նորից սպասում ենք արդեն որ միանանք մեզ լողավազանի մոտ միասին նշենք, շարունակենք նշել մեր ձեռքբերումները։ Հիմա, ինչպես ասեցի, Երևանի խումբը, կապույտ նշագրումով խումբը մնում է այստեղ։ Չորրորդ խումբը մանուշակագույն նշագրումով Անի Թորոսյանն է ուղղորդում։ Կանաչ խումբը Վահան Առաքելյանին է հետևում։ Եվ գազարագույն խումբը նորից հետևում է պարոն Մկրտչյանին։ Նրանք ովքեր մնում են, կարող եք տեղաշարժվել, ավելի հարմար տեղեր զբաղեցնել։
поставить. Они